Ինչ-շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, երկար ժամանակ էր չէ, որ իմ խոհանոցից ոչինչ չէի պատրաստում, ոչինչ չէի նկարահանում, այնպես որ ես էլ ձեր հետ միասին կարոտել էի իմ խոհանոցին, իմ տան աուրային և մի խոսքով իմ տանը, այնպես որ հարգելիներս, այսօր ձեր հետ միասին կրկին պատրաստում ենք իմ խոհանոցում, ինչպես միշտ մի համեղ բան ենք պատրաստելու, այսօր չենք թխելու, այսօր եփելու ենք, քանի որ եղանակը ցուրտ, մեր մոտ շատ ուժեղ քամիներ են, ցուրտ, բուք, բորան, այ հենց այդ եղանակին ինչը կպակասի մեզ, եթե ոչ մի ափսե համեղ, տաք, թեթև ապուրը, որ վստահեմ շատ-շատերս ենք սիրում, շատ-շատերս էլ պատրաստում ենք։ Էնպես որ հարգելիներս, այսօր ձեր հետ միասին պատրաստում եմ համով, հոտով յուրահատուկ ապուր, ապուրի հետ լավ հին հիշողություններ ունեմ, քանի որ այն բաղադրիչը, որ ես պիտի օգտագործեմ ապուրի մեջ, ժամանակին տատիկս պատրաստում էր տանը իր արդար ձեռքերով, իր մութ ու վարպետորեն աշխատող ձեռքերի օգնությունով, ինչով եմ պատրաստելու, բնականաբար արիշտայով, ես այսօրվա պես հիշում եմ այն գծավոր երկար կրտնակի նման գործիքը, որով պինդ խմորհունցելուց հետո սիրուն շարքով, հերթով, զգուշորեն խմորը կտրտում էր, հետո գալիս էր ամենահետաքրքիր ու իմ սիրելի պահը, երբ որ կտրտված խմորի ձողիկները կախում էինք պարանին, որ չորանար, հետո փռում էինք ու ստանում համով, հոտով տնական արիշտա։ Իսկ այսօր ժամանակները փոխվել են, հարգելիներս, այդ ամենը մենք չենք անում, օգտվում ենք, ես ինքը սիրում եմ, օգտվում եմ հենց այս արիշտայից, ինքը որակապես շատ-շատ լավն է, սա գովազդ չի, ուղղակի իմ կարծիքն եմ ասում, շատ համով, շատ բովվածի բույրը տեղը արիշտայա, որով պատրաստում եմ և փլավ, և ինչու չէ նաև այսօր է, ու տեսաք սենց հավեսս տալիս է, որ ապուր պատրաստեմ, ոնց հասկացել եմ, ինքը պատրաստվում ա գավառում, բազիկյանների արիշտայա համարվում, շատ շատ լավն ա, շատ շատ համով ա, այնպես որ էլ չերկարացնենք, անցնենք գործի, սկսենք պատրաստել, գնացինք, ի դեպ չենք մոռանում լայքել տեսահոլովակը, բաժանորդագրվել էջին, որպեսզի էլ ավելի տեղեկացված լինեք իմ էջում տեղադրվող ցանկացած բաղադրատոմսից, այ հիմա անցնենք գործի, սկսենք պատրաստել, գնացինք։ Հիմա սիրելիներս, սկսում ենք պատրաստել մեր համով, հոտով ապուրը, ինչ ենք անում, բնականաբար սկզբի համար սոխարած ենք չէ անելու, ես վերցրել եմ կարմիր սող, իրան հնարավոր ինձ մանր ենք կտրտում, պատրաստում սոխարած, յուղով եք սիրում, պատրաստեք յուղով, բայց նամանավանդ արիշտայի ապուրը ես սիրում եմ բուսա յուղով, սա սոխում,
Bəs mis qoğumum, kerimem, İhad Qazar, Ala Qazar. Նախորդ արդեն մաքրել եմ սարսոթի, որպեսզի ձեր ժամանակից չտանեմ, մաքրել եմ կադրից դուրս, բացել և նախապատրաստել ապուրին։ Տեղափոխվենք ջախի մոտ, հարգելիներս։ Պատրաստենք մեր համով հոտով սոխարար։ Հիմա սիրելիները, այստեղ փոքրիկ նրբություն կա, եթե դուք սիրում եք, որ արիշտայի ապուրի մեջ գազարը հալվի, ապա սոխարածի հետ միաժամանակ իրան էլ տապակեք, մի քիչ, որ թուլանա և վելու ընթացքում հասցնի հալվի։ Իսկ եթե ոչ, երբ որ ավելացնում եք արիշտան, հենց այդ ժամանակ է ավելացվեք գազարը, քանի որ ես ուզում եմ, որպեսզի սոխի հետ տապակվի գազարը, այսինքն այսպես ասած գազարը հալվի, սոխը փոքրինչ տապակելուց հետո արդեն կավելացնեմ արիշտ գազարը, որպեսզի հասցնի տեղը տեղին, այսպես ասած հալվի։ Հիմա ինչ ենք անում, թողելու ենք, որ լավ հալվի, սոխը տապակվի, որից հետո արդեն ավելացնում ենք գազարը։ Եվ թողելու ենք, որ նորից տապակվի։ Ինչ է գազարը մի քիչ թուլանա։ Այ եսպես լավ տապակելուց հետո, ես տեսնում ենք, գազարն ու սոխը արդեն լավ տապակվեցին, հարգելիները, ավելացնում ենք կարտոֆիլը։ Թողելու ենք մի երկու րոպե, որպեսզի նորից լավ տապակվի, այստեղ թե թևակի կարմիր պղպեղ ենք ավելացնում։ Մի թեի գթալի չափով։ Միանցնակ տխարնենք, ու տեսնում եք չէ, ես այսպես ասաց կարտոֆիլը ապուրին համապատասխան չեմ կտրտել, բավականին խոշով եմ կտրտել,
Երևի թե առաջին հայացքից զարմացակ, բայց բնականաբար միտումնավոր են նման ձևով կտրտել, քանի որ տրորելու ենք, բայց մինչ տրորելը ջուր ենք ավելացնում, սիրելիները, այսպես, եվերիթե մի բաժակ ավելացնեմ, ու թողելու ենք, որպեսզի կարտոֆիլը եփվի, մինչ կեփվի կարտոֆիլը, նախապատրաստեմ եւ կանաչին եւ արիշտան, քանի որ կարտոֆիլը ինձ թվում է մի 5 րոպե եփվի, արդեն կկարողանամ տրորել. Պատրաստեցինք, հիմա անցնենք արիշտան կտրտելուն, կամ միգուցե հենց անմիջապես կացայի մեջ կտրտեմ։ Հիմա հարգելիներս, արդեն անցելա որոշակի ժամանակ ու կարտոֆիլը, այսպես ասած, եփվելա, ինչ ենք անում, մի փոքր տրորում եմ այնպես, որ կարտոֆիլն ամբողջապես չտրորվի, այս հենց կիսակտորներով մնամ, իսկ ինչու եմ տրորում, որպեսզի ապուրի մեջ կարտոֆիլը կարողանամ իրա, այսպես ասած, շիրան տա, և ապուրը այլ ավելի խիտու համեղ ստացվի, հա, այսպես թեթևակի տրորելուց հետո, սիրելիներս, ինչ ենք անում, անցնում ենք արիշտան մանրելու, բնականաբար կտրտում ենք փոքր կտորներով, որպեսի ապուրի մեջ հաճելի ձևով նայեցի։ Նման արիշտան ես շատ-շատ եմ հավանում, քանի որ ինքը շատ լավ պատրաստված, շատ լավ բովված, այն որ իսկականից լավ ստացվում։ Ստեղ տեսակ, լավ ես ընթացքում, կկտրենք, խտությունը որոշում եք դուք ինքներդ, հիմա թողենք, որպեսզի արիշտան էլ եփվի, և անցնենք հաջորդ գործողությանը։ Խնդրեմ, սիրելիներս, ապուրը բավականին ժամանակա եփվելա, հիմա ինչ ենք անում, հարում ենք մեկ ձուն, գազօջախն անջատում, և ավելացնում մեր ապուրին, ու ես տարբերակով ապուրը շատ ավելի համեղ ստացվում, շատ ավելի լավ ստացվում։ Տեսեք, ինչքան ինքը խիտ, հաճելի
ապրաստացվել, ավելացնում ենք կանաչին և վայելում։ Սեզ որ շատ համեղ։